Ողջույն սիրելի հայրենակիցներ, եթերում նրան տապանն է։ Եվ մեր զրուցակիցն է այսօր քաղաքական վերլուծաբան, հանուն հանրապետության քաղաքական նախաձեռնությունների անդամ, առավոտի ռուսական տարբերակի խմբագիր, պարոն Ռուբեն Մերաբյանը, բայց ես պարոն Մերաբյան, շնորհակալություն, որ ընդունեցիք նրան տապանի հրավերը։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Պաշտպանության նախարարությունը հանրային քննարկման է ներկայացրել օրենքի նախագիծ, որը նախատեսում է Հայաստանի ողջ տարածքով աշխարազորի ստեղծում։ Ես մեջ բերեմ, կարճ մերջ բերեմ և խնդրեմ ձեզ մեկնաբանել, շատ է քննարկվում այս թեման այս օրերին։ Եվ այսպես, աշխարազորը Հայաստանի Հանրապետության վրա զինված հարձակման, դրա անմիջական վտանգի առկայության կամ ռազմական գործողությունների պայմաններում Հայաստանի Հանրապետության զինված պաշտպանությանը կամավորության սկզբունքով քաղաքացիների մասնակցության համակարգ է։ Շատերը ասում են, շատ սպասված նախաձեռնություն է, մյուսները նշում են, որ շատ պետք է ճշգրիտությունը մեծ ճշգրտությամբ արվի, որովհետև վտանգներ էլ կարող է դա պարունակել։ Ես կցանկանայի, ես հասկանում եմ, խորը այսպես վերլուծություն մենք հիմա չենք անի, բայց քանի որ հանրային քննարկման է ներկայացվել, ես կցանկանայի ձեր մեկնաբանությունը, որոնք կարող են լինեն օկուպները, որոնք կարող են հնարավոր վտանգները լինեն, ընդհանրապես ինչի մասին է խոսքը։ Ընդհանրապես շատ պարզ ներկայացված է, թե ինչի մասին է խոսքը։ Այո, սա շատ սպասված որոշում էր, սա չափազանց կարևոր քայլ է, սա չափազանցություն չի լինի ասել, որ սրանով մենք, այսպես ասենք, մեր պետականության զարգացման այս ընթացքում մի նոր փուլ ենք թևակողում։ Սա, այո, ակտիվ պահեստազորի, այսպես ասենք, ինստիտուցիոնալիզացման ուղղված քայլ է։ Մի դրվագողակի հիշեցնեմ, որ քառորդյա պատերազմի ժամանակ 2016 թվականի մենք տեսնում ենք հալյուրավոր մարդկանց ուղղակի անկանոն տեղաշարժ դեպի մարտական գործողությունների գոտի։ Մենք տեսնում ենք, որ այնտեղ մարդկանց այդ հայրենասիրական մղումները ուղղակի կասկածից վեր էին, բայց մենք նաև տեսնում ենք, որ այդ շարժում չկար որևէ կառավարելիություն, այսինքն պես հախորն մարդիկ գնում էին և միայն զենք էին պահանջում, որպեսզի իրանք ևս ներգրավեն այդ ռազմական գործողություններին, որից ոչ միշտ օգտվել կարող էին, դա էլ կա։ Այսինքն այս ամենը թույլ է տալիս, որպեսզի մենք, այո, ունենանք ակտիվ աշխարազոր, ակտիվ պահեստազոր աշխարազորի տեսքով։ Պետությունը, այսինքն դրա կազմավորումը, դրա մարտունակության ապահովումը, այդ մարտական պատրաստականությունը, այդ ամենը վերցնում է իր վրա։ Իհարկե ես մի քիչ լավ չհասկացա, թե դրա ֆինանսական ապահովումը ինչ եղանակով է արվում, այդ մարդիկ ինչ, այսպես ասենք, հավելյալ իրավունքներից են օգտվում, ստանալով այդ աշխարազորայինի կարգավիճակը։ Այս ամենը կարծում եմ ժամանակի ընթացքում պարզ կդառնա, որը ես չհասկացա, ճիշտ ասած։ Եվ որտեղ են պատրաստություն տեսնում, որտեղ են պատրաստվում։ Դա մեր զորավարժարան, չէ, մեր զորավարժարաններում այստեղ հենց դա այն հարցն է, որտեղ խնդիր չկա, որովհետև մեր, ասենք, զորամասերին կից այդ զորավարժարանները, հրաձգարաններ, չգիտեմ, եւ այլն, այդ ամենը թույլ է տալիս, թե այսպես ասենք, հաստիկային զինված ուժերի մարտական պատրաստականության, ուրեմն, այդ պարապմունքներն անցկացնելու համար անհրաժեշտության դեպքում, այո, նաև աշխարազորի։ Սա մեզ ամենայն դեպս թույլ կտա, սա նաև մեխանիզմ է, որը թույլ է տալիս համադրել պետության, զինված ուժերի, հասարակության և յուրաքանչյուր, այսպես ասենք, առանձին վերցրած քաղաքացու այդ ռազմական ներուժը, մեկտեղել և ստանալ, այսպես ասենք, սիներգիկ էֆեկտ, դրանից։ Իհարկե այստեղ նոր հեծանիվ հնարել պետք չէ,
նման համակարգ գործում է Ֆինլանդիայում, վերջերս պատմականորեն, հա, վերջերս Լեհաստանում է ձևավորվել նման համակարգ, եւ գոնե Լեհաստանի պարագայում գիտեմ, որ սա հավելյալ 300 հազարանոց զորք է, հա, կոչվում է տարածքային պաշտպանության զորքեր, հա, հենց այսպես անվանումով, իսկ Ֆինլանդիան ինքը լինելով 5 միլիոնանոց երկիր եւ նաեւ ունենալով մի հարևանի, որի հետ որից ներխուժում է ստացել, հա, եւ մի կերպ կարողացել է իր անկախությունը պաշտպանել՝ ի տարբերություն իր հարևանների, հա, որոնք կուլ գնացին, այսպես ասենք, իսկ ֆիննական փորձը հաջողված էր, եւ իրանց այդ շուտսկորի համակարգը, այսպես ասած, այսօր թույլ է տալիս, որ 5 միլիոնանոց Ֆինլանդիան անհրաժեշտության դեպքում 72 ժամի ընթացքում ապահովի 1 միլիոնանոց բանակ, որում մարտական պատրաստություն անցած միանգամայն մարտունակ եւ նաեւ զորավարժությունների փորձն էլ ցույց է տալիս, որ այսպես ասենք ռեզերվային զորամասերը եւ զորամիավորումները իրենց մարտունակությամբ ուրեմն գործող բանակի զորամիավորումների կամ զորամասերի մարտունակությանը ոչնչով չեն զիջում, որում նույնը, ասենք, Իսրայելում մի քիչ այլ համակարգով է արվում։ Ես կարծում եմ, որ մենք դեռ կգանք մեր հայկական տարբերակին, լավագույնը վերցնելով, այսպես ասենք, համաշխարհային փորձից։ Կա որևիցե վտանգավոր գործոն այստեղ, ինչ վտանգներ կարող են լինել, վտանգավոր որտեղ կարող ենք սխալվել եւ վտանգ, քանի որ պետությունն իր ձեռքն է վերցնում այս ամենը, ես այստեղ այն վտանգները, որոնց այսպես ասենք ակնարկները նկատում էի, հա, տարբեր արձագանքերում, բացարձակապես չկա, եւ այո, միայն պետությունը պետք է իր ձեռքում վերցնի այս ամենը, որովհետև սա պետական ինստիտուտ է։ Եվ այսպես ասենք, շատ վատ կլինի, եթե լավ մտածված համակարգ սա չլինի, հա, այսպես ասենք, սպասելիքները չարդարանան, բայց ես կարծում եմ, որ գործընթացը միանգամայն հուսալի ձեռքերում է։ Մենք նաև այստեղ շատ կարևոր է նշել, որ այս ողջ կառույցը, հա, որը պետք է ապագայում ստեղծվի, անցնում է գլխավոր շտաբի պետի ենթակայության ներքո, սա շատ կարևոր է, եւ կարծում եմ մայթ իմաստով հիմնական կոնտուրներով, այսպես ասենք, ուրվագծերով սա շատ սպասված եւ շատ առողջ գաղափար է, որը սպասում է իր իրականացմանը։ Ես կարծում եմ այս հանրային քննարկման ընթացքում նաեւ փորձագիտական, քաղաքական քննարկման ժամանակ, խորհրդարանական քննարկման փուլում արդեն բոլոր անհրաժեշտ, այսպես ասենք, լրամշակումները կարվեն եւ մենք կունենանք, ну, այսպես ասենք, շատ մի ռացիոնալ որոշում։ Շնորհակալություն։ Օրերս մի կարևոր նշանակում արվեց։ Վարչապետը իր գլխավոր խորհրդականի պաշտոնում նշանակեց շատ փորձառու մարդու, ու գիտեք ու մասին է խոսքը, գեներալ Վաղարշակ Հարությունյանին, ով ի դեպ լուրջ հակասություններ ուներ հենց նույն Ռոբերտ Քոչարյանի հետ։ Անգամ ռուս հայտնի վերլուծաբաններից մեկը Մարկեդոնովը դա անվանեց ոչ տիպիկ նշանակում։ Ինչ եք, ինչպես եք գնահատում այդ նշանակումը։ Ես կարծում եմ, ինչով է այն ոչ տիպիկ։ Ես չգիտեմ, այդ ոչ տիպիկ ասողին երևի հարցնեք, ինքը ավելի լավ կասի, թե ինչն է ոչ տիպիկ։ Այսինքն, նոր քայլ է արվում Փաշինյանի կողմից, այդպես է գնահատվում, սա ինչ-որ նոր ուղղություն է բացվում։ Նախկին պաշտպանության նախարար գեներալ Վաղարշակ Հարությունյանը փորձառու զինվորական է, որը մեծ ավանդ է ունեցել Ղարաբաղյան պատերազմի ժամանակ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստեղծման, ուրեմն, գործում, եւ նրա
փորձը ոչ ամբողջությամբ է ինչ որս ուրեմն օգտագործվել Հայաստանի Հանրապետությունը իսկ նախկին ռեժիմի կոռումպացված ռեժիմի կողմից բնականաբար ինքն էլ լինելով շատ պարկեշ անձնավորություն ուղղակի նախկինների սարտով չի եղել եւ այդ մարդու ողջ ներուժը չի օգտագործվել ի նպաստ Հայաստանի Հանրապետության այժմ իրավիճակը փոխվել է եւ նա զբաղեցրել է իրեն արժանի տեղը Իսկ կարծում եք իսկ մնացած ով համարում է տիպիկ, ով համարում է ոչ տիպիկ, ինչ ուզում են թող համարեն, դա Խոսքը գնում է Փաշինյանի որոշման մասին, այսինքն ինչու է Փաշինյանը հանկարծ դիմել նման փորձառու հենց նույն Վաղարշակ Հարությունյանի օգնության։ Պետությունը ղեկավարում է երկրի վարչապետ Փաշինյանը, հա, եւ կառավարման հարցում այդ թվում նաեւ Պաշտպանական քաղաքականության մեջ, հա, Վաղարշակ Հարությունյանը, այո, պետք է աշխատի Նիկոլ Փաշինյանի հետ եւ այստեղ ես որևէ տարօրինակ բան չեմ տեսնում։ Բարի։ Իսկ կարծում եք արդյոք, որ այդ նշանակումը ունի ռուս-հայկական հարաբերությունների բարելավման նպատակով է արված նաեւ կամ կբարելավի հարաբերությունները։ Չեմ կարծում, որ մի նշանակումը պետք է բարելավի կամ չբարելավի, որովհետեւ հայ-ռուսական հարաբերությունները շատ բազմաշերտ են, բազմապլան, հա, եւ մի նշանակումով չէ, որ պետք է լավացնի կամ վատացնի, մի խոսքով։ Ես չեմ կարծում, որ սա էական նշանակություն կարող է ունենալ մեծ հաշվով հայ-ռուսական միջպետական հարաբերությունների։ Մտնոլորտի առումով դրական կընկալվի ռուսական շրջանակների կողմից, որովհետև Վաղարշակ Հարությունյանը խորհրդային բանակի կադր է, հա, ռուսներն ունեն սենց սենտիմենտալ զգացումներ, հա, իրենց անցյալի նկատմամբ, ինչ որ սենց, կարծում եմ մտնոլորտի առումով ինչ որ դրական շատ չնչին ազդեցությունն այնուամենայնիվ կունենա, բայց ոչ ավելին։ Եկեք չգերագնահատենք այդ ամենի նշանակությունը։ Ռոբերտ Քոչյանը դատի է տվել Հայաստանի Հանրապետությանը դեմ ֆինանսների նախարարության պահանջում է հատուցել 2 միլիոն դրամ բռնագանձել հոգուտ իրեն որպես նյութական վնասի հատուցում։ Հայցը մակագրվել է Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Արմենու Հիբադիրյանին, ով հայցվորի ներկայացուցիչ Հայկ Ալոմյանը կինն է։ Ինչ ընթացք ունեն այս գործոս ձեզ։ Դե գիտեք ինչ, ես ամենը արդեն հիշեցնում եք Կավկայի ստեղծագործությունների ու նկարագրված իրավիճակը, այս աբսուրդի թատրոն, սա լավագույնս բնորոշում է մեր դատական համակարգի իրական վիճակը, սա լավագույնս բնորոշում է այն, ինչից մենք ձերբազատվեցինք 18 թվականին, բայց դեռ չենք ձերբազատվել դատական համակարգում։ Ինչ թող փորձի մեր պետությունից բռնագանձել այդ փողը, տեսնենք ինչ կստացվի դրանից։ Չեք ուզում մեկնաբանել։ Ինչը մեկնաբանել։ Ինչու գնացին այդ քայլը։ Ինչ է նշանակում 2 միլիոն Ռոբերտ Քոչյանի համար։ Նրանք որոշել են ձեռ առնել Հայաստանի Հանրապետության։ 2 միլիոն դրամը Ռոբերտ Քոչյանի համար։ Հարցը դրամը չի։ Հարցն այն է, որ այո, ինչ չէ այդ քայլը։ Նրանք ուղղակի ձեռ են առնում Հայաստանի Հանրապետությանը, նրանք ձեռ են առնում Հայաստանի հասարակությանը։ Նրանք ձեռ են առնում արդարադատությանը որպես այդպիսի։ Եվ այո, նրանք ձեռ են առնում Հայաստանի Հանրապետության դատական համակարգին։ Եվ այստեղ եւ նաեւ ակամայից հիշեցնում են Հայաստանի իշխանությանը, հա, ակամայից, որ 2 տարի մատամատին չխփելով, հա, եւ այսպիսի պարազիտների բուծելով, հա, մենք
հասել ենք նրան, որ այո, նրանք մեզ ձեռ են առնում։ Շատերը նկատում են, որ Սերժ Սարգսյանը իր ասուլիսում խուսափեց Նիկոլ Փաշինյանի կառավարության կոշտ քննադատությունից։ Մյուսները նշում են, որ մարտի 1-ի գործով Սերժ Սարգսյանին առանձնապես չեն անհանգստացնում։ Հետևություն է արվում, որ կա երկու ստեկ պայմանավորվածություն և Փաշինյանի ձեռքերը կապված են ինչ-որ պարտավորություններով։ Համաձայն եք, թե ոչ։ Հիմարություն է, նման մեկնաբանությունը, ես հիմքեր չեմ տեսնում նման պնդումների համար։ Սա ուղղակի հիվանդ երևակայության, այսպես ասենք, առկայտումները որոշ շրջանակների կողմից, որոնք եւ փորձում են նման գաղափարներ ուղղակի տարածել հասարակության մեջ, Սերժ Սարգսյանի այդ երեք ժամանոց ասուլիսի մասին ես նույնպես առիթ ունեցել եմ մեկնաբանություն տալու, դա այսպես ասենք անկեղծության չստացված բեմականացում էր, արդարացման չստացված փորձ, որոշ մարդկանց հիմարի տեղ դնելու նույնպես չստացված փորձ, և իմաստավորներ, որ այդ ամենը ստացվեր, բայց չստացվեց։ Ինչու չստացվեց։ Դրանով հետև Սերժ Սարգսյանի մոտ 10 տարի և ոչինչ չի ստացվել։ Ոչինչ։ Նա ասելիք չուներ, թե հանրության հետ շփվելու փորձներ, թե չգիտեր ինչպես մտքեր չկային։ Չէ, ուղղակի նա Սերժ Սարգսյանն է, և այնպես ինչպես մինչ այդ նրա մոտ ամեն ինչը եղել է անհաջող, դա էլ է ստացվել անհաջող։ Լավ, ինչու ինքը գնաց այդ մամուլի ասուլիսը։ Ես չգիտեմ ինչի գնաց։ Ինչու գնաց Ռոբերտ Քոչարյանը այդ իր ելույթին, և ինչու գնաց Սերժ Սարգսյանը, ինչն էր այդ երկուսի գիտեք ինչ կա, ամեն մեկը իր բանը։ Այո, նրանք թշնամի են Հայաստանում տեղի ունեցող փոփոխությունների։ Այո, նրանք չեն ուզում, որ այդ փոփոխությունների տակ մնան իրենք, և դրա համար այո, նրանք կարող են սենց պարբերաբար նաև հրապարակային ինչ-ինչ հայտարարություններ անել, կարճ, երկար, երեք ժամանոց։ Հանրությունը լսում է։ Հանրությունն էլ այո լսում, ես էլ եմ լսել, որովհետև ուղղակի մարդկայինորեն հետաքրքիր է, թե լավ էս ամենից հետո էլ ինչ ունեն ասելու, էլի։ Եթե կարմիր գծով վերցնենք, ինչ ասեց Ռոբերտ Քոչարյանը իր այդ փոքրիկ հանդիպման ժամանակ լրագրողների մի խումբ, և ինչ ասեց Սերժ Սարգսյանը, կարմիր գիծը փորձենք հասկանալ, կամ մեսիջը փորձենք հասկանալ, կամ ասելիքը գոնե մի նախադասություն։ Դա հետևյալն է, որ նախև առաջ իրենք այդքան վատն էլ չեն, որ ինչպես ներկայացվում է, և երկրորդն էլ մենք լավն ենք, դուք վատը, մենք ճիշտ ենք, դուք սխալ, մենք ամեն ինչ հասկանում ենք, դուք ոչ չեք հասկանում։ Ոնց որ միշտ, այս երկու տարվա մեջ ինչ է եղել, որ հիմա պիտի բան փոխվի։ Եվ վերջին այսպես ամփոփիչ հարցը, ինչպես եք գնահատում Փաշինյանի կառավարության այսօրվա վիճակը, աշխատանքային է, արդյունավետ է, պարակտված է, անարդյունավետ է։ Պարակտվածության մասին ես չէի խոսի, որովհետև չեմ տեսնում ինչու պետք է պարակտված լինի։ Արդյունավետության տեսակետից իհարկե տարբեր կարելի է, այտենց այո կամ ոչով չի, որովհետև ըստ ուղղությունների կան ուղղություններ, որոնք արդյունավետ են, կան ուղղություններ, որոնք ոչ այնքան արդյունավետ են, կան ուղղություններ, որոնք խայտառակ են, դա մասնավորապես դատական համակարգի հետ կատարված աշխատանքն է, այդ բարեփոխումների ընթացքը, որը ուղղակի տապալված։ Եկեք արդյունավետը փորձենք ուրվագծել, ո՞րն է արդյունավետը։
Vurucunun ne kamarı marçuna? Marçuna evet, hemen önce pes çaknajami kapvatsız hama varaki het. Aç çaknajami tam tesakan het evankneri hafta harman het kapvats. Ayo met jankeri genov, jankeri ne luaki? Yevmen karavansan hacovet hemen önce pes hınaravuri nas mermel vera het evankneri. Եվ նաև ապագա, այսպես ասենք, վերականգնման նախադրյալներ ձևավորել, հա, մոտեցումների վերանայում տեղի ունեցավ ինչ-որ առումով։ Իհարկե այստեղ դեռ անալիքներ մնում են, բնականաբար, բայց դա արդեն ամենուրի աշխատանք է։ Ամենայն դեպս այստեղ այդ մոտիվացիան ուղղակի ակնհայտ է քաղաքական կանքը եւս։ Մենք տեսնում ենք, որ այսօր լայնամասշտաբ աշխատանքներ են կատարվում կապված այս տարածքային կառավարման համակարգի հետ, այդ կոմունիկացիաների լայնամասշտաբ ուրեմն կապիտալ նորոգումները, շինարարությունը եւ այլ եւ այլ, որ այդ դրանցից մենք օգուտները ապագայում ենք ստանալու, հա, այսինքն տնտեսական էֆեկտները այդ ամենը։ Բայց ըլեմ ասում, այս ամենը նաև ընդհանուր բարեփոխումների, այսպես ասենք, ընդհանուր տրամաբանությունն է, հա, պետք ձևավորել, հա, որ այս ամենը կրի համակարգային բնույթ, հա, այլ ոչ թե մի ոլորտ լավ աշխատի, մյուսը ոչ այնքան լավ, դա տեսեք մեծ հաշվով պետք է նաև մենք ընկալենք, եթե մենք չունենք իրականում անկախ և արդյունավետ դատական համակարգ, մենք չենք ունենա ոչ տնտեսական հնարավորություն, մենք չենք ունենա ոչ ներդրումներ, մենք չենք ունենա հայրենադարձություն, հա, մենք պատմություններ ենք լսում, մենք չենք ունենա նորմալ շինարարություն, հա, մենք տեսեք մեր շինարարությունը, ասենք ինչ-որ մի բողոքի պատճառով, հա, հիմնավորված թե ոչ, մեկ էլ տեսնում ենք մի ահռելի, մի մեծ օբյեկտի շինարարություն կանգի առնում և պետությունը չի կարողանում այդ հարցը լուծել, ուղղակի չի կարողանում, այստեղ օրենքն է սխալ գրած, այնտեղ օրենքի կիրառումն է սխալ արվում, այնտեղ դատական համակարգը չի աշխատում ուղղակի, և այլ և այլ, այսինքն այստեղ լրջագույն խնդիրներ կան և այդ կարգավորումները պետության ձեռքում են և դրանք պետք է իրականացվեն, բայց ես եմ ասում, առանց դատական համակարգի Հայաստանում չի լինելու բարեփոխումներ, լինելու են հատվածային հաջողություններ, բայց ոչ բարեփոխումներ։ Պարոն Մեհրաբյան, 18 թվականից առ այսօր գրեթե բոլորը, ես չեմ սխալ, եթե ասեմ, նշում են այդ դատաիրավական համակարգի բարեփոխումների փոփոխության մասին։ Հենց դուք հիմա հենց կառավարությունն ինքն էլ էր, կառավարության ղեկավարն ինքն էլ էր նշում, բայց այն չի փոփոխվել առ այսօր և մենք չենք տեսնում, որ այդ ուղությամբ, չէ, ես չեմ ասում, դուք այդ ուղությամբ ոչինչ չի արվում, դուք միանշանակ պայմանավորեցիք դրանով մնացած ոլորտների զարգացումը, այսինքն մենք ինչ ենք ունենում, մենք ունենում ենք դատաիրավական համակարգի փոփոխության անհրաժեշտություն, որը չի արվում, ինչու չի արվում, կենսական անհրաժեշտություն, չգիտեմ, չանողներին չի արվում, չանողներին հրավիրեք և տվեք այդ հարցը, որ ընկեր ջան, ինչու դուք դա չեք անում, ձեր կարծիքով, ձեր գնահատմամբ, չեն հասկանում, մի մասը չի հասկանում, չեն տալիս, մի մասը չի հասկանում և կարևորություն չի տալիս, մյուս մասն էլ զբաղված է սաբոտաժով, ես ուրիշ բացատրություն չունեմ։ Վախեր, գուցե ինչ-որ բանից վախենում են, չեն անում, ինչ-որ բանով կատարված են, չեն անում, կարող է նաև վախեցածներ էլ կան, չնայած եթե նույնիսկ վախի տեսակետից վախեցածը պետք է լինի Նիկոլ Փաշինյանը, ինքը պետք է, ճիշտ է հրահրի այս ուղությունը, վախեցած է այս հարցում ինքը արդյոք, հիմքեր չեմ տեսնում վախենալու, ավելին ես հիմքեր եմ տենում վախենալու
Այն ամենից, եթե սա մնա նույն վիճակում։ Ահա, եթե սա մնա, ահա։ Այո, այս այսա վախենալու է։ Այո, որովհետև եթե դուք սա չեք անում, դուք նախկին իշխանությանը քաղաքական գնահատական չեք տվել, եւ պահելով, բուծելով այս դատական համակարգը, վաղը դուք եք դատվելու։ Դուք եք դատվելու։ Ինչու՞, ինչու են դատվելու։ Ես իմ, չգիտեմ, սահմանադրական կարգը տապալելու համար, օրինակ։ Ասենք մի հատ Աղվան Հովսեփյան երկուսի կբերեն։ Եվ ինչի համար 2008-ին նստացրեցին այդքան մարդ, մի հատ եկել նստացնեն, ի՞նչ արել։ Նրանք դրա մասին էլ է խոսվել, նրանք դրա մասին գիտեն, ինչու չի արվում։ Ես չեմ իմանում։ Ես ասեցի, մի մասը, որովհետև չի հասկանում ոնց անի, մյուս մասն էլ սաբոտաժում է։ Որքան ժամանակ ունի Նիկոլ Փաշինյանը ձեր կարծիքով, եթե այսպես շարունակվի։ Այսպես ասենք, ժամանակը հաստատապես իր օգտին չի։ Իր օգտին չի։ Այ, եթե սա մնում է այսպես, հա, ժամանակն իր օգտին չի։ Վաղը չեմ, այսօրը նոր խորհրդարանական ընտրություններ են լինելու, ինքը նույն հաջողությունը կարող է այս իրավիճակում ունենալ։ Եթե այսպես շարունակվեն իրադարձությունները զարգանալ, ինչպես զարգանում են, ինչպես մենք տեսնում ենք։ Տեսեք, բնականաբար հաջորդ խորհրդարանական ընտրությունների, եթե ասենք դրանք ընդունենք հերթական ունեն, մեր պետությունը արդեն 5 տարվա, այսպես ասենք, ընթացքում դա միանգամայն այլ պետություն է լինելու և հասարակությունն ունենալու է շատ օբյեկտիվորեն այլ սպասումներ։ Այդ սպասումները ձևավորվելու են այս առաջիկա 3 տարիների ընթացքում և կանխորոշելու է այդ սպասումները արդեն 23 թվական։ Սա արդեն այն դեպքն է, որ ինչ ցանեն, այն էլ կհնձեն։ Այսինքն այս 3 տարին իսկապես վճռորոշ են իրենց համար։ Բոլորիս համար։ Բոլորիս համար և այստեղ բոլորս անելիք ունենք։ Մեկը իր բարձրաստիճան, հա, պաշտոնյայի սեղանի շուրջը նստած որոշում ընդունելիս, մյուսը նրան ստիպելով այդ որոշումն ընդունել, ճիշտ որոշումն ընդունել, երրորդը քննադատելով այդ որոշումը չընդունելու համար, եւ այլն եւ այլն։ Այստեղ բոլորս անելիք ունենք, որովհետեւ կորցնելուց կորցնում ենք բոլորս։ Հանուն Հանրապետության քաղաքական նախաձեռնություն։ Այո, ստեղծել եք, պետք է կուսակցություն ստեղծեք, չգիտեմ, արդեն այդ ընթացքում։ Այո, արդեն մոտենում ենք։ Ինչ եք անում։ Մենք մոտենում ենք արդեն ավարտական փուլին, ձևավորման, հա, որ արդեն հիմնադիր համագումարը, համագումարի նախապատրաստական աշխատանքներ ենք տանում։ Մենք դուք մասնակցելու եք, ճիշտ է, դուք նախապատրաստվում եք նախարարական ընտրություններին։ Ինչով եք գալիս դուք։ Մենք գալիս ենք նրանով, որ հեղափոխությունը տեղի ունեցել բալեփոխումների համար, հա, և անհրաժեշտ են այդ բալեփոխումների ընթացքի անշարժելիության երաշխիքների ձևավորում։ Այսօր դրանք ձևավորված չեն։ Մենք գալիս ենք հենց դրա համար, որպեսզի այդ բարեփոխումներին ընթացք տանք, որպեսզի այդ բարեփոխումների ընթացքի անշարժելիությունը երաշխավորենք ինստիտուցիոնալ։ Այո, Հայաստանը այլ ընտրանք չունի, քան ազատական ժողովրդավարությունը։ Եվ այստեղ է, որ մենք մեր անելիքն ենք տեսնում։ Այսինքն, այլ կերպ ասած, առ այսօր այդ բարեփոխումները չեն կատարվում և դուք կարծում եք 3 տարի հետո էլ նույն տեղում ենք, նույն կերպ ենք կատարվում, չեն կատարվում կամ կատարվում են շատ վատ։ Դա չէ, 3 տարվա ընթացքում էլ ինչ-որ բաներ կարվեն, իհարկե, եկեք ոնց որ ասում են արդար լինենք, ինչ-որ բաներ կարվեն, ինչ-որ բաներ չեն արվի։ Դուք կգաք, որպեսի այդ ինչ-որ չարացմանները արվեն։ Մենք համենայն դեպս մեր գլխավոր անելիքը տեսնում ենք նրանում, որպեսի նպաստ ենք այդ
բարեփոխումների իրականացմանը, մասնակցենք այդ բարեփոխումների իրականացմանը, հա? Նաև իրականացնենք։ Բարի, որն է այն բարեփոխումը, որը դուք առանցքային եք համարում, որը չի արվել առ այսօր, գուցե արվի այս 3 տարվա ընթացքում, չենք ասում չարվի, բայց դուք համարում եք դա կարևորը, մենք գալու ենք հենց այդ բարեփոխումը։ Առաջին հերթին դա դատական համակարգն է, որը բանալին է ընդհանրապես այդ բարեփոխումների և այդ բարեփոխումների անշարժելիության ապահովման համար։ Դա իհարկե պետական համակարգի օպտիմիզացում, հա, որովհետև մեր պետական համակարգը արդյունավետ չէ։ Եվ նախարարությունները փոխելու, կրճատելու, ավելացնելու, որովհետև այդ առայժմ դեռ իներցիոն սկզբունքով է այս ամենը։ Հաջորդը իհարկե դա բարձրագույն կարծության համակարգի բարեփոխումներն են և դրանց, այսպես ասենք, միջազգային, լավագույն միջազգային ստանդարտների ներմուծումը, որը մեզ թույլ կտա ուղղակի ունենալ տարածաշրջանում լավագույն կրթական համակարգը, սա ուղղակի, այսպես ասենք, միջպետական կոնկուրենցիայում, հա, ուղղակի հաղթելու կարևորագույն գրավականներից է, նաև Հայաստանի ապագան է կանխորոշում այս ամենը։ Եվ բազմաթիվ այլ տնտեսական համակարգում, տնտեսական համակարգում, այո, բոլոր, այսպես ասենք, այդ խոչընդոտները, հա, բյուրոկրատական խոչընդոտների վերացումը, էլեկտրոնային կառավարումը, հա, թափանցիկության բարձրացում, այս վերային տնտեսության, այսպես ասենք, մինիմիզացիա։ Հիմա արվում է այսօրությամբ ինչ-որ բան։ Շատ բաներ արվում է, բայց մենք հասկանում ենք, որ սա ամենօրյա աշխատանք է, բայց նաև կոնցեպտուալ առումով պետք է պարզ դառնա, մենք որտեղ ենք եւ ուր ենք գնում։ Շատ դեպքերում, այո, անսիստեմ է արվում շատ բան։ Պետության դերը տնտեսության մեջ ինչպես է։ Պետության դերը իհարկե պետք է լինի նախ եւ առաջ կանոնները սահմանող եւ կանոնները վերահսկող։ Իսկ տնտեսությունը որպես տնտեսության սուբյեկտ, հա, իհարկե դրանք պետք է լինեն մասնավորը, դա ուղղակի մեր համար գոնե անվիճելի։ Բարի, շնորհակալություն, պարոն Մերաբյան, սիրելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մեր հյուրն էր քաղաքական վերլուծաբան Ռուբեն Մեհրաբյանը։ Ինչ ունենք ավելացնելու, նորմալ ընթացք է Հայաստանում, թե ճգնաժամային է վիճակը։ Այսպես ասենք, նորմալ ընթացք բազմաթիվ դժվարություններով։ Հաղթահարվում են դժվարությունները, թե դոփում ենք։ Մենք այլ ընտրություն չունենք, քան հաղթահարել այդ դժվարությունները։ Պահանջը հաղթահարելն է, հարցս հետևյալն է, դուք տեսնում եք, որ մենք հաղթահարում ենք, թե տեսնում եք, որ մենք դոփում ենք։ Դժվարությամբ հաղթահարում ենք։ Այսինքն առաջընթացը դուք տեսնում եք։ Առաջընթացը, առաջընթացը կա, որովհետև մենք ուղղակի այլ ճանապարհ չունենք, որովհետև ուղղակի դա կվտանգի մեր գոյությունը։ Մենք ունենք արտաքին, այսպես, վտանգներ, ներքին վտանգներ եւս առկա են։ Ինչո՞ւ։ Ոչ պակաս։ Չեն պակասել։ Նո, այլ բնույթի են։ Գտեսեք, այսպես ասենք, այդ վտանգներն անշուշտ կա, բայց դրանք ոչ թե պետք է համեմատենք արտաքին վտանգների հետ, որտեղ դրանք այլ բնույթ են, այս ներքին վտանգների բնույթն այլ է, և հետևապես այլ մոտեցումներ է պահանջում։ Ես այստեղ ևս այս ներքին անվտանգության ապահովման հետ կապված էլ նույնպես բազմաթիվ խնդիրներ եմ տեսնում, և դրանք ևս լուծելու կարիք ունի։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ։ Ստուդիայում Մերգարյանը, Առաքելյանը, բարին ընձեզ։